Ճիշտ ասած հիմնականում սրա համար եմ այսօր։ Ընդունել Անժելայի հրավերը եւ այսօր եկել այստեղ։ Նախ ասեմ, անդրադառնամ այս վերապարի կողմից նախաձեռնությանը, որտեղ վերապարը հրավիրել էր 3+2 ձևաչափով քննարկումները, այսպես ասենք։ Անկեղծ ասած, ես ինչ որտեղ շատ չէ, բայց մի քիչ ոգևորվել եի, եւ եթե, չգիտեմ, գուցե կարդացած լինեք, դեռ իմ դիմագրքում իմ ուրեմն Facebook-ի անիջում կա, այսպես հարցականով գրել էի, սպասել եւ ուսալ, նկատի ունեի, եթե վերաբարը նախաձեռնել է, իսկ դա օդում կախված առաջարկություն էր, որ պետք է ավակվեն մարդիկ, կապ չունի ինչ գնահատականներ ենք տալիս, ով ինչ գնահատական կտա եւ այլն, բայց մարդիկ, ովքեր ապահովել են հաղթանակը, հասկանում եք այդ նախագահները։ Եվ մտածում ենք, օդում կախված են, եւ շատ այդպես հայտարարություններ եղան։ Բայց ես նույնիսկ ուզում էի հանդիպել մինչև ան, չգիտեմ, մի ձևով կապ ունել, կաստատել վեապարի հետ, որպեսզի մի առաջարկություն ունեի։ Մտածում էի, որ նկատի ունենալով, որ վեապարն է նախաձեռնել, մասնակցում է Լևոն Տեր-Պետրոսյանը, մյուս նախագահները, մտածում էի, որ ռեալ պոլիտիկի դիրքերից նրանք կարող են գոնը մի բան ֆիքսել, փաստել, եւ դրա, ուրեմն, որը պատճառը հետևանքային կապը ներկայացնելով ասել, որ այսօր մեզ ամեն վարկյան, վարկյան առաջ մենք պետք է փոխենք մեր բանակցողին։ Մի կողմ թողնենք, գիտեք, այնքան հասկանում եք, մարդ իսկապես, որ գնում է բանակցելու, այդ անձին շատ դաժան ծեծի են ենթարկել, եւ նա դեռ շարունակում է ծեծել քեզ, եւ դու գնում ես, որ բանակցես, ինչ պետք է բանակցես։ Այսինքն կյանքում, թեկուզ փողոցում, եթե նման դեպք է կատարվում, բնականաբար, երբ նա ու որ քեզ ծեծել է, նրա դու ինչ պիտի բանակցես, երբ նա էլի ձյու վրա է, եւ դու ընդամենը շոր բանկ խնդրես, ասես խնդրում եմ ինչ քիչ, այլպես մի ծեծիր, ասա ինչ անեմ, կանեմ, չեմ ուզում շատ էսպես տարածվեմ, ուզում եմ ուղղակի հասկանալի լինի, եւ մտածում էի, որ որևէ մեկը չի ակաճառի, եթե այդպիսի մի առաջարկություն լինի ընդ որում, ընդ որում, թեկուզ իր թիմից, ոչ թե թեկուզ, այո, իր թիմից, բայց իհարկե ոչ են Ալեն Սիմոյանի տեսակը կամ են Ժամկետանց քծնողներ կա, այդ համոյդ կա, է, այդտեղից դրանց ներկայացուիչներից։ Կարելի էր մեկին շատ թե քիչ ադեկվատ գտնել, ուղղակի փոխել բանակցողին, որովհետև, գիտեք, քիչ առաջ որ գալիս է այստեղ այս, ուրեմն, հանդիպմանը ձեզ հետ, նայեցի Facebook-ում մի հետաքրքիր ժապավեր էր պտտվում, որ ինչ-որ հարսանիքի, թե ինչ-որ միջոցառման ժամանակ թմբուկ կար, թմբուկի վրա ուրեմն իր պատկերն էր մեր երագույնի ֆոնին, եւ թմբկահարը այսպես ժպիտը դեմքին 6/8 ռիթմով խփում էր իր գլխին Նիկոլ Փաշինյանի։ Նիկոլ Փաշինյանը ծաղրի առարկա է այսօր Ադրբեջանում։ Այդ մարդը ոնց կարող է բանակցել, հասկանում եք, իսկապես ամեն ինչ մի կողմ դնենք։ Ես մտածում էի, որ իրանք այդ օրակարգը անպայման կբերեն, որովհետեւ ամեն ինչ մի կողմ դնենք, զուտ իրական բանական վիճակով ինքը չի կարող բանակցել, ինքը չի կարող բանակցել։ Բայց հետո խոհանոցին մի քիչ տեղեկանալով խոհանոցին պարզում էր, ամբողջ հանդիպման, ուրեմն ընթացքը իր ձեռքն է վերցրել Լևոն Տեր-Պետրոսյանը, փորձել է պարտադրել այն, ինչ որ արդեն տեղյակ եք, որ պետք է օգնել, որ ոնց է ձևակերպում, հնարավորինս չայրած փոքրագույնով կապիտուլացիան ստորագրվի, թե դա ինչ է, ոչ ոք չգիտի։ Եվ որպեսզի կրկնեմ, արդարացնի այն, ինչ որ 94-ից սկսած, 98-ի, հա, այդ 97-ի, 98-ի, չէ 98-ի պատերազմի տեղահաղորդություն լրջանալու պահը եւ այլն, որպեսզի ապացուցի, որ ինքը ճիշտ է, իր ամբողջ նպատակը, որ հիմա քաղաքական դաշտում է, երբ վերադարձավ նորից 2008 թվականին եւ այլն, դա է, որ ապացուցի, որ ինքը ճիշտ է, ուրիշ բան իրան չի դարձրում։ Գիտեք, այս 5-6 հոգի, հա, որ ավակվել էին, բոլորի շատ Նիկոլ Փաշինյանին ես կասեի, ատում է ինքը, ինչու, որովհետև իր հոգեզավակն է, ինքը իր ձեռքերից, իր թաթիկներից բռնել բերել է խորհրդարան, ոչ թե, գիտեք, այնպիսի համակարգ էր, որ ոչ ոք, եթե նույնիսկ քաղաքական դեմք էր, չէր կարող հայտնել խորհրդարանում, եթե այդպես լուրջ հովանավոր չունենար։ Ասենք, ինքս եմ տեսել, որ լուրջ քաղաքական դեմքերը պարտվել են մարդկանց, որոնց անուն ազգանունը անհայտ է, ուղղակի թաղային հեղինակություններ են եղել, ինչ-որ մեկի քուր ախպերն է եղել, չգիտեմ ով է եղել, մեկ էլ տեսն հայտնվել է խորհրդարանում կամ կառավարությունում, որոնց, օրինակ, խորհրդարանում եկել են մարդիկ, որոնք սարսափել են այդ խոսափողից, ուղղակի նստել է, որ խանգար են, այսինքն համակարգը թույլ չէր տա, որ մեկին մտներ, եթե չունենար նման հովանավոր։ Մեկ էլ Լևոն Տեր-Պետրոսյանի շնորհիվ մտավ, և շատ կարճ ժամանակ հետո
երբ չդարձավ խմբակցության ղեկավար, մեկ էլ պարզվեց, որ ինքը լուրջ խառնակիչ է, մի այդպիսի հոդվածաշար տպես չէ, վեց մասից բաղկացած, և մարտի մեկ ուղղակիորեն ինքը, չգիտեմ, այդ ժամանակ դատապաշտպաները, փաստաբաները ուշադրություն դարձրել էին, որ մարտի մեկը դիտվում էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը կազմակերպել, նկատի ունենալով, որ մարտի մեկից մի քանի օր առաջ տղային ուղարկել էր Ամերիկա, հասկանալով Անդերս թե ուր է տանում պետությունը. Մի խոսքով չեմ ուզում անդրադառնալ, կամ հետագայում, երբ արդեն պետք էր ժողովուրդը արդեն մի քիչ էմոցիան բացվել էր դեպի Ղարաբաղ և սասնածեռներ են, հիշում եք, երբ դի ժամանակ ասաց, որ Լևոն Տեր-Պետրոսյան դավաճանեց Արցախին, որովհետև Սերժ Սարգսյանի հետ, չգիտեմ, քննարկում էր կամ ընդունում էր Լավրովյան կամ Մադրիդյան սկզբունքները և այլն։ Այսինքն, ինքը իրավունք ուներ այսպես օրգանապես ատելություն ունենալ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, ինչը ուներ, բայց որովհետև կրկնում եմ, ինքը ունի մի խնդիր, որ ապացուցի ինքը ճիշտ է արել, որ ստորագրել է 94 թվականի այդ հրադադարի պայմանագիրը, 98 թվականի այդ հոդվածը և այլն, ինքը ատելով նրան, հա, պատուհաս, ազգակործան պատուհաս, չէ, ինչ որ բնութագրեց, բայց իրեն արդարացնելու համար փորձեց նախագահներին ասել, եկեք միասին գնանք կապիտուլյացիան ստորագրենք, որ ժողովուրդը միայն նրան չասի, կամ չասի նրան, եթե ասում է Դավաճան, ապա մենք էլ դառնանք այդպիսին, մի խոսքով, այսինքն ինքը դրանից հետո արդեն որ չանցավ այդ մոտեցումը, ինչ է մանրամասը ասում, որովհետև առաջարկությունս պետք է լինի, որ արգելի կամ Աստված օգնական վեհապար, ընդհանրապես Տեր-Պետրոսյանի դուրս գալուց ես կարծում եմ, որով է այսպես ինչ-որ բան չեմ, պրոդուկտ չեմ սպասում քաղաքական, այսպես ասած, որ կարող է տալ, և ավելի շատ ուշադրություն է վերցրում դա, ես կարծում եմ, որ շարունակում եք, շարունակեք, բայց ես այսպես լուրջ բան չեմ տեսնում, հեռանկար չեմ տեսնում, դրա հետ կապված ես ուղղակի պետք ասեմ, որ ընդդիմությունը պարտավոր է, ընդդիմությունը, իրական ընդդիմությունը պարտավոր է հաշվի նստել ստեղծված իրավիճակի հետ, ոչ մեկի հետ այլևս ուժ չկապի, վերջո ես ասացի, Եվրոպան իր բաժնի մասն է ուզում Հայաստանից, Ամերիկան իրենն է ուզում, չգիտեմ, ասացի Թուրքիան և այս տանդեմը թուրանական իրենցն են ուզում, իդեպ ասեմ, անպայման ուզում այս նախադասությունը ասել, որ Թուրքիայի համար կենաց մահու կռիվ է, որովհետև շատ կոպիտ պիտի ասեմ, նա թքած ունի թե Ադրբեջանի, թե Ղարաբաղի համար, իրեն միջազգն է հետաքրքրում։ Եվ երբ այսպես առհամարական ժպիտով Էրդողանը պատասխանում էր լրագրողի հարցին, որ կանեմ այն ինչ արել ենք, այո, ցեղասպանել են, և ինքը գնում է դրան, անկախ այն բանից, Եվրոպան ինչ կասի, Ամերիկան ինչ կասի, ինչ կասի այդ կոնգրես, բոլոր դեպքերում այն կինը, որ այստեղ էր գտնվում, կամ չգիտեմ, Շարլ Միշելի հեռախոսած զրույցները և այլն, ինքը անելու է այն, ինչ ցանկանում է, և ինքը այդ հնարավորությունը ունի, պետք է նաև ասել, որ իսկապես ինքը ամենա եղած ղեկավարների մեջ, այսպես ասեմ, ինքը իսկապես կարողանում է օգտվել իրավիճակից, և ինքը փայլուն մաստեր կլասը ցույց տալ դիվանագիտական, ցեղասպանություն է իրականացնում, բայց կարողանում է դա անել, որովհետև իրեն ստորագրությունը այդպես, ինչ պետք է անի ընդդիմությունը, որպեսզի կարողանա կանխել այս զարգացումները, այս գահավիժումը, պիտի նորից ասեմ, որ ցավոք սրտի ընդդիմությունը պարտվեց և խորհրդարանում և արթակում, պարտվեց, որովհետև, գիտեք, այստեր պրոբլեմը մեր ընդդիմության մեջ պետք է տեսնել, որովհետև այն բոլոր ածականները, այն բոլոր որոշիչները, գնահատականները, որ տվել ենք Նիկոլ Փաշինյանին, դրանք կան, դրանից ավել չեն կարող ոչինչ ասել, որովհետև չկա մի ածական, որ ասած չլինենք, և իրականում ինքը այդպիսին է, հիմա ընդդիմությունը այդքանից հետո պետք է որ ինչ-որ քայլեր առած լինել, բոլոր քայլերը, կիսատեին, անծրագրեին, շատ սիտուատ իրադրային էին, և որով է ոգուտ չտվեց, թե խորորդարանում, առավել եվ ես և խորորդարանից պարտված ընդիմությունը ասավ արդակ։ Գիտեք, այսօր պետք է ասեմ, ալը դուք պատկերացրեք, որ սեպտեմբերի 14-ին, երբ Իգնաբուխ, ասում են 45-ից 50 000 մարդ էր ավակվել, ես այդ ընթացքում Մոսկվայում էի մի քանի օրով, Ռուսաստանում էի, ես դիտում էի հեռուստացույցով, որ այն առաջարկությունը, որ բազմաթիվ անգամ արվել է, որ վերջտվեք կուսակցական խաղերին, ձևավորեք ապա կուսակցական ղեկավարություն պրոֆեսիոնալներով, գուցե այո թող կուսակցության ներկայացուցիչները լինեն, բայց փոքրամասն պետք է լինի, և այդ թիմում պետք է ոչ թե ենթարկվեն կուսակցության օրակարգերին, այլ կուսակցությունները պետք է ենթարկվեն այդ թիմին,
Եվ պատկերացրեք, որ այդ թիմը լիներ։ Եվ եթե պատկերացնում եք ինչերը, օրինակ 40,000 թող լինի, 40,000 միտինգավոր, դրանց էներգետիկան կրկնակի ավելին էր, 80,000-ի էներգետիկա էր, ու շատ իր հետևում էի։ Եվ եթե ունենայինք նորմալ թիմ, ղեկավարների թիմ, ոչ թե ինչ-որ կատարվեց այդ հայտարարությունը, ես կարծում եմ, որ մենք այսօր արդեն կատարված կլիներ իշխանապողությունը, ամուսված եմ ասում։ Հասկանում եք, երբ այնտեղ արդեն այդ էներգետիկան, մեկ էլ հանկարծ լսում եմ, որ գնանք Ալեն Սիմոյանից թույլտվություն վերցնենք, որպեսզի իմպիչմենտ կամ չգիտեմ հրաժարական տա այս Նիկոլ Փաշինյանը, այսինքն ինչ պետք է ասել, նրանք էլ, այսինքն այդ պահին նման քայլ առաջարկել և սպասել դրան, և խմբակցություններն էլ գնացել նստել էին խորհրդարան, բայց սպասում ենք, որ պետք է ստորագրություն բերեն, հետո։ Հեպատական չի, որ այդ հավերժմարմնա վաճառը, ինչպես իր ուրեմն կուսակիցը կասեր, հաջորդ օրից ծիծաղ մերացին, բայց ինչի՞ չեկաք, բայց սպասում էի, թող գայիք։ Լավ, իսկ եթե մենք ունենայինք ղեկավարություն, եթե այդ կուսակցական խաղերից դուրս գայինք, ես վստահ եմ, որ մենք այսօր աջողություն ես նկատում ունեմ իշխանապողություն իրականացրած կլինեին։ Այսինքն, ես էլի եմ ասում, պետք է ունենալ թիմ, վերկուսակցական թիմ, պետք է այլևս այսպես մենաշնորից զրկել այդ կուսակցական թիմը, որ այսօր կա հրապարակում, և թող երբեք չասեմ, որ եթե ուզում եք ուրիշ արտակ ձևավորել, ոչ, նոր ուրիշ պետք չի ձևավորել, ուղղակի պետք է ապա բովանդակել, ապա կերպավորել, եթե գուզեք ապա մանդատավորել այդ արտակը, որպեսզի իսկապես համոզիչ լինի ժողովրդի համար, ժողովրդին, գիտեք, իսկապես երբ ժողովրդը երկու անգամ ապացուցել է, որ ինքը քաղաքական ղեկավարության ընդդիմադիր դրամադրություններ ունեցող ժողովրդը կարիք ունի ընդդիմադիր ղեկավարության, ընդդիմադիր էլիտայի։ Դա եղել է նոյեմբերի 9-ին, հախուռն, արեցին այն, ինչ որ պետք է աներ այդ պայմանագիրը ստորագրող, կապիտուլացիայի պայմանագիրը ստորագրող ղեկավարի նկատմամբ ժողովուրդը, արեց, ճիշտ արեց, որ գրավեց բոլոր անհրաժեշտ շինությունները, և ճիշտ արեց, որ 14-ին եկավ ազգային ժողով, հասկանում եք, բայց պարզվեց իսկապես մենք այդպես է չենք գնահատում ժողովրդին, ընդհակառակ է, երբեմն ասում ենք, դե չեք գալիս ժողովուրդ, ինչ անենք, եկել են, ինչ արեցինք։ Ես կարծում եմ, պետք է դա լինի, ես չեմ թաքցնում, ես տեսնում եմ, որ 9-11 օկեանոս բան տեսնում եմ, պրոֆեսիոնալների թիմ ես տեսնում եմ, զրուցում ենք մարդկանց հետ, իհարկե այնտեղ տարբեր հարցեր կան, չեմ ուզում շատ մանրամասնել, ես վստահ եմ, եթե առաջկա, իսկ ես չեմ կասկածում, որ ֆորս մաժորներ են առաջկայում լինելու, պետք է իսկապես ձևավորվի ղեկավարություն, այդ կուսակցական խաղերից կրկնում, պետք է դուրս գալ, իսկապես դուրս գալ, որովհետև կներեք, ոնց ասեմ, շատ ձեռնտու է այսօր այն վիճակը, որ ընդդիմություն ունի, Նիկոլ Փաշինյանի ձեռնտու է այդ վիճակը այսօր, և կարողանալ դուրս գալ, ես էլ եմ կրկնում, շատ պարզ եմ ասում, բոլոր միջոցներին պետք է դիմել, չեմ զլանա կրկնվելուց, որ ինքը իշխանությունը նվաճելու, պետության այդ վիճակին հասցնելու համար ինքը ռազմավարական օբյեկտներ է, այո, զավթել, ինքը սահմանադրության հերնանիցելու համար դատավորին զգետնել է, որովհետև ինչ-որ դատավոր չի կատարել այն ցուցումը, այն հրահանգը, որ ինքը տվել էր, թե ում ոնց դատի կամ չդատի, փակել են ճանապարհները, որպեսզի դատավորները չգնան աշխատանք, այս մարդը կործանել է մեր պետությունը, ինչի մասին է խոսքը, ամեն միջոցով պետք է հեռացնել, և ունենք այդ էներգիան, ես վստահ եմ, ցավոք սրտի գիտեք, մեր այս 30 տարիների ընթացքում մեր ինտելեկտը, մտավոր կարողությունը, ворցությունը, այսպես պիտի ասեմ, հակացուցվեց պետականաշինությանը, ես հիշում եմ 90 թվականի մեր գերագույն խորհուրդը, գիտեք, քաղաքական բավականին լուրջ լանդշաֆտ կար այդ գերագույն խորհուրդում, հասկանում եք, Ես ով կմտածել, որ այսօր մենք կունենանք ազգային ժողովի այսպիսի նախագահ, որին միակ տեղը, երբ են ոնց էր ես ինչ-որ մի անգամ ուղարկել են, նայել է, այդ ակվայրում պորտապար է պարում, լավ է պարում, դու ի՞նչ գործ ունես, քաղաքական դատարկություն է այս մարդը, բայց այսօր մենք արժանի ենք երևի նրան, որ ինքը այսօր մեզ ղեկավարում է, կամ այս փողը ոտված գրող կամ չգրող կերպարը այսօր ղեկավարում է, գիտեք, մարդու ապրել չի գալիս, երբ առավոտ աչքերը բացում է, մտածում է, որ այսօր իրեն ղեկավարում է մեկը, որը փողը ոտվածներ է գրել, որը շանտաժներ է արել, որը տգետ է, որը նույնիսկ կրթություն չունի նորմալ, որը սրբապիղծ է, ինքը բոլոր սրբությունների վրա թքած ունի, միակ խնդիրը եղել է նվաճել իշխանությունը, և ինքը կարողացել է նվաճել, որովհետև
որովհետև գիտեք, ես քիչ առաջ ասացի, մենք նույնիսկ վախենում ենք մեզանից ասել, թե ինչպես ծնվեց այս մեկը, այսպես ասեմ, ինչպես ծնվեց. Գիտեք, ասում ենք, եկան մի գիշեր, ուրեմն Սորոսը, Թուրքիան, Ամերիկան, Ռուսաստանը, Եվրոպան, Բրյուսելը բոլորը հավաքեցին, մի շատ կրկուտ գիշեր անցկացրեցին Հայաստանում, գնացին եւ որպես բիչ ուրեմն աշխարհ եկավ Նիկոլ Փաշինյանը, չէ, եղբայր, մենք շատ երկար նրան կարողացան սնել, կաշարտներ տալ, օգտագործել, կարողացանք ելք դաշինք ստեղծել եւ վերել խորհրդարան զուտ ինչ որ քաղաքական խնդիրներով, դա այս ժամանակին այդ դրանք ելք բացահայտվեն։ Եվ հիմա իհարկե իմպոտենտին հատուկ հոգեվիճակ է ասել, որ գիտեք, դենդեղ այդ Սորոսները, այդ Եվրոպաները, այսպես ինչ որ գեբեական, այսպես բանանելով, հասկացնելով, բան նրանք բերեցին, կարգեցին, սուտ եք ասում, սուտ, ինչպես դուք էիք ժամանակին օգտվում իր սրբապիղծ լինելուց եւ օգտագործում էիք իշխանությունը պահելու համար, այնպես էլ մարդիկ տեսան, որ կա այսպիսի մեկը, որպես ազդեցության գործակալ հրաշալի է, ուրեմն փողի համար կյանքը գտա, սրբություն չունի, սրբապիղծ է, իշխանության համար իշխանատենչ է, եւ տեսան, որ եթե մենք օգտագործում ենք իշխանությունը, եթե իրեն օգտագործում են, ապա ինչի՞ իրենք չօգտագործեն, եւ օգտագործեցին, բայց իրանք չեն ծնել, իրենք ուղղակի մեր ծնածին, սնածին, վերջում գողացան, չգողացան, ասին տղա ջան, չէ, մենք էլ կապահովենք, դու գնա իշխանության, մենք այնպես կանենք, որ դու մնաս իշխանության, որպեսզի այն ծրագիրը, որ մենք ունենք Հայաստանի նկատմամբ, այս դաժան ծրագիրը, որպեսզի կարողանանք իրականացնել։ Ես չեմ ուզում, որ դուք արգելի ունկնդիր, արգելի քաղաքացի, իմ ասածից այսպես հորետեսական տրամադրություններ լինեն ձեզ մոտ, որովհետև ես վստահ եմ, որ կա ելք, այդ ելքը ես տեսնում եմ Սարդարաբադի որակով, Սարդարաբադի կրկնությամբ, այսպես ասեմ, իսկապես գիտեք, ես էլ եմ ասում, այս Լեբեդը մի անգամ Մոսկվայում ուղղակի ոտքի վրա 10 րոպե բացատրում էր, որ ռազմական արվեստը չունի, թե ոնց դուք կարողացաք Շուշի գրավել, այդ Շուշի գրավողները պետք է կանգնեն։ Ես կրկնում եմ, մենք ի վերջո Լեռնային Հայաստան մի հոգի է կարողացել, ինքը այդ ժամանակ երբ ասեին, ես գիժ է, ինչ է, ես նժդե, որ ես բան եմ ուզում անել։ Ես վստահ եմ, որ մենք այս վիճակից դուրս կգանք։ Ես վստահ եմ, որ դիվանագիտությունը, փայլուն դիվանագիտության տարածք կա այսօր։ Ուղղակի իրենք չէ, որ պիտի իրականացնեն։ Նիկոլ Փաշինյանի մենակ բարևտալու ձևը, գիտեք, մի քանի նկարներ երևի տեսել եք, հա, այս մարդը նույնիսկ չգիտի, ոնց են բարևտալու տալիս հակառակորդին, կամ այն մարդ, որ որբի նման անտեր ընկած էր, արմենը լավ ասում, եթիմ, որպես ինչ որ Էրդողան ու Ալիևը այսպես իրար հետ ծիծաղելով խոսում են, ինչ որ զրույց են անում, եթիմի նման ինչ որ մի տեղ այդ նույն թիմում կանգնած վիզը ծուռ, այդ մարդը ինչ պիտի բանակցի, այդ մարդը իմ համար կամ ինձ ոնց կարող է, կամ ձեզ ոնց կարող է ներկայացնել, այդ մարդուն պետք է ռռնդել իշխանությունից։ Եվ կրկնում եմ, երկար չի տևի, թող առաջիկայում ֆորս մաժոր կլինի, թող առաջիկայում ինչ որ քայլեր արվում է, կան բանակցային ինչ որ բաներ կան, թող ճիշտ ղեկավարություն լինի, մեկ օր սրանք չեն մնա, այդ թիմին շատ ներողություն, Քյավառում մի բան կասեմ, Դաբախ խանից դրանց կեսին գիտեմ, դրանք ոչ մի բան է, թող 70-80 000 հավաքվեն, փախչելու են բոլորը, ուղղակի այս պահին շատ կենտրոնացված են, նրանք շատ ավելի կազմակերպված են աշխատում, շատ ավելի շեշտադրումները ավելի այսպես ճիշտ են, կարողանում են վախացնել, նրանք տեսան, որ վախացրեցին, ծեծեցին, ոչ մի բան չստացան, պատասխան չստացան, այն դեպքում, որ են մարդակերի հայացքով ՊՊԾ-ի ղեկավարի օժանդակությամբ ծեծեցին խորհրդարանում ընդդիմադիր պատգամավորներին, պատգամավորները տեսան, որ չկա պետություն, ընդհակառակը պետությունը ասում է, ես ընդդիմադիրներ կապահովեմ, որպեսզի ձեր ներողություն, կապահովեմ, որպեսզի ձեզ ծեծեն, փոխանակ քի թմբրուտների ջարդ էին, չգիտեմ, սենյակում կլինի թե փողոցում, այդպես էլ իրենք շարունակեցին, կներեք, որ այսքան հիմա էլի կասեն, ես ինչ եք ասում, բայց ժողովուրդը ուզում է տեսնել այդ ворչությունը, որ դուք ունեք, մենակ քելոք խոսելը քիչ է, չգիտեմ, մի քիչ երևի այսպես էմոցիոնալ ստացվեց խոսքս, բայց համարժեք պետք է լինի պաֆասքը, եթե տեսնում ես դիմացինդ խուլիգան է, շակալ է, եթե տեսնում ես, այն մեկը ինչ էր, մեկը երևի փոքր ժամանակ ասել էին, գիտես, ցուցամատը դա սեռական օրգան է, որ գնաց ազգային ժողով, քո ընդդիմադիր գործընկերոջը կամ ընդդիմադիր, այո, պատգամավորին, նրան բացատրի կամ ահաբեկի, որ այս ցուցամատը որպես սեռական օրգան եմ օգտագործելու, հետո էլ շակալների թիմին մոտեցի,
Միացի եւ ծեց այդ հիմա էլ չգիտեմ այդ ամենաինտելեկտուալ հանձնաժողովն է ղեկավարում այդ խուլիգանը իհարկե պատասխան չի ստացել դրա համար վաղը եթե պահաստկացվի լի նույնն է անելու կամ նույն ազգային ժողովի նախագահն է անելու կազմակերպելու է պետք է համարժեք լինել եթե իրենք այդ օրակարգ են առաջարկում պետք է կարողանալ այդ օրակարգին համարժեք օրակարգ անել այլապես մենք ամեն օր կորցնում ենք պետություն ամեն օր կիլոմետրեր ենք հանձնում ճշնամուն, ամեն օր մեր արժանապատվությունը ավելու ավելի է գլխատվում եւ չգիտեմ եթե սա շարունակվի եւս մի քանի ամիս մենք հնարավորություն կունենանք նստենք այստեղ այս դահլիճից այս սենյակից խոսել մեր անելիքների մասին։ Վստահ եմ, որ մենք ունենանք հնարավորություն, վստահ եմ, որ մենք լիգի, այսինքն այդ լիմիտը սպառել ենք, սխալվելու, դավաճաներ ունենալու լիմիտը սպառել ենք։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշյանը այն բարձրակետ էր դավաճանների, հա, այդ Վեստ Սարգսիսների եւ Գետադարձերի, Պետրոս Գետադարձերի այն վերջին ամենաամբողջական դավաճանի տականքի կերպարներ, որն այսօր բաժին է ասել մեզ որպես իշխանություն, ինչպես այդ երբ օգտագործում եմ հայի տականք տեսակի մասին միշտ ժդեհի բարերն եմ իշում, թե ինչքան ամբողջական ու ամուսիչ էր։ Վստահ եմ լիմիտը սպառված է եւ մենք կունենանք հնարավորություն վռնդել իշխանությունից սրանց եւ ունենանք նորմալ իշխանություն։ Եվ կար ժամանակում կարծում եմ գահավիժումը մենք կարող ենք կազմնել եւ ժամանակավոր կառավարություն ձևավորելով ասնել արդեն քաղաքական լուրջ գործընթացների։ Շնորհակալություն հայելի ակումբ, շնորհակալություն ձեզ, որ ընդդրեցիք, կներեք, որ երբեմն խոսքս էմոցիոնալ ստացվեց, բայց նաև չէի կարող թաքցնել, իշքան էլ փորձում էի զսպել, չէի կարող թաքցնել այն վիրավորանքը, այն զայրույթը, որն ապրում եմ ամեն վարկյան եւ իմ նման շատերը։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։